Eldorado, Gneri Tornado, Real, Shad Real, Gnicetsum, Imace Gavelin, Eldorado, Keteyem. Գլխավոր դատախազությունից հայտնում են, թե 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության հանգամանքները պարզելու, ինչպես նաև գործի բազմակողմանի, լրիվ և օբյեկտիվ քննություն ապահովելու նպատակով կատարվում են վարութային և ապացուցողական գործողություններ։ Վերջին 1 տարում հարցաքննվել կամ դրացուցիչ են հարցաքննվել մի քանի տասնյակ անձինք, արգրավել են բազմաթիվ պաշտոնատար անձանց անձնական գործեր, ինչպես նաև դեպքի վերաբերյալ հետաքրքրություն ներկայացնող քրեական վարույթներ, որոնք գտնվում են ուսումնասիրության փուլում, կազմվել է քննության Plan. Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայանալու է գործարար Սամվել Մայրապետյանի գործով դատաքննությունը։ Դատախազությունը պահանջում է հատուցել պետությանը հասցված վնասը։ Մայրապետյանը թաքցրել է 5 միլիարդ 678 միլիոն դրամի հարկեր։ Դատարանում այսօր կայանալու է նաև գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ գեներալ Անդրանիկ Մակարյանի դատաքննությունը։ Նա մեղադրվում է ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունքի մեջ։ Ըստ գործի նյութերի, Մակարյանի գործողությունների հետևանքով անհետ կորել են Էջմիածնի քիմիկների զոնամասի զինծառայողները։ Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանին մեղադրանք է առաջադրվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հասցեին բռնության կոչեր հնչեցնելու համար։ Գործը դատարանը ստացել է հոկտեմբերի 23-ին։ Ըստ մեղադրանքի, Բագրատյանը ապրիլի 4-ին Բաղրամյան պողոտայում հնչեցրել է բռնություն գործադրելու կոչեր։ Գնունեցի Վարազիկ Մականունով հայտնի Վարազդատ Գասպարյանի սպանության գործով նախաքննությունն ավարտվել է։ Նյութերն ուղարկվել են դատարան։ 35-ամյա Վարազդատ Գասպարյանը, գնունեցի Վարազիկը սպանվել է 2023 թվականի հունիսի 6-ին գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքից։ Նախնական վարկածով 25-ամյա երիտասարդը վրեժ խնդիր էր եղել մի քանի տարի առաջ իր ընկերոջը սպանելու համար։ Ըստ ինֆոյի տեղեկություններով 25-ամյա Ռոբերտ Ծառուկյանը գնացել է գեղեցկության սրահի մոտ սպասել մոտ 2 ժամ, ապա մոտեցել և դիմահար կրակել Գասպարյանի դեմքին։ Պետեկամուտների արևելյան մաքսատուն վարչության Բագրատաշեն մաքսային կետ բաժնի գլխավոր մաքսային տեսուչները Ինտերտրանս ընկերության կողմից ներմուծված ապրանքները ստուգման չեն ենթարկելու և խախտումը չարձանագրելու համար կաշառք են ստացել։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցման ընկերության տնորենը վարորդին դրդել է կաշառք տալ մաքսային տեսուչին, տնորենին, վարորդին և երկու տեսուչներին մեղադրանք է առաջադրվել։ Հոկտեմբերի 25-ին ժամը 21:50-ի սահմաններում ոստիկանություն է ազանգել Երևանի բնակիչ 35-ամյա Տիգրան Սիմոնյանը և հայտնել, որ գողացել են իրեն պատկանող Toyota Magnish-ի ավտոմեքենան։ Ոստիկանությունը քնչական բաժինը ձեռնարկում են անհրաժեշտ միջոցառումներ, անցագործությունը կատարած անձի կամ անձանց ինքնությունը պարզելու, նրանց և գողացված ավտոմեքենան հայտնաբերելու ուղղությամբ։ Նախորդին համար 188 հիմնական դպրոցում հայտնաբերել են տղամարդու դի։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը Երևանի 67-ամյա բնակիչը, որը դպրոցում որպես պահակ էր աշխատում։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտակին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Հոկտեմբերի 25-ին մեկամյա մի աղջնակի արմավիրից այրվածքներով տեղափոխել են այրվածքաբանության ազգային կենտրոն։ Ոստիկանների կողմից կատարված ստուգողական գործողությունների արդյունքում պարզվել է, որ նույն օրը ժամը 10:30-ի սահմաններում իրենց գյուղի տան խոհանոցում ծնողի անուշադրության հետևանքով ցածր սեղանի վրա դրված երացված ջրով լցված թեյնիկը երեխան պատահաբար շրջել է իր վրա, ինչի հետևանքով էլ այրվածքներ է ստացել։ Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտեի օպերատիվ հետախուզական վարչության կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Մարտունու ռազմական ոստիկանության տարածքային բաժամունքի պետ ԵԱՆ կաշառք տվողի մատնանշած անձի օգտին ապօրինի գործողություն կատարելու համար ստացել է խոշոր չափերով 570 000 դրամ կաշառք։ Մասնավորապես պարզվել է, որ Պաշտպանության նախարարության այն զորամասի ժամկետային զինծառայողի մոտ արգելված իր հայտնաբերելու դեպքը չարցանագրելու և ընթացք չտալու հարցում պաշտոնատար անձին կաշառք տալու միջոցով օգնելու համար վերջինիս հայրը ՍՀ-ն դիմել է Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան հիմնադրամի պահեստապետ ԳԳ-ին։ Վերջինս էլ կաշառք տալուն օժանդակելու դիտավորությամբ նշված հարցով դիմել է իր մտերիմ Պաշտպանության նախարարության Մարտունու ռազմական ոստիկանության տարածքային բաժանմունքի պետ ԵԱԻ-ն,
ով ընդունել է կաշառքի առաջարկը։ Այնուհետև ԵԱՆ իր ծառայողական եւ իշխանական լիազորություններն ու դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով զինծառայողի օկտին ապորինի անգործություն կատարելու, վերջինիս մոտ արգելված իր հայտնաբերելու դեպքը չարցանագրելու եւ ընդհացք չտալու համար պահեստապետ ԳԳ-ի օժանդակությամբ զինծառայողի հորից 2023 թվականի սեպտեմբերի 12-ին բանկային փոխանցման եղանակով ստացել է խոշոր չափերի 570 000 դրամ կաշառք։ Իդեպ նախաքննության ընթացքում իրականացված խուզարկության ժամանակ ռազմական ոստիկանության բաժանմունքի պաշտոնատար անձանց աշխատասենյակներում հայտնաբերվել է առանց օրինական հիմքերի պահվող զինամթերք։ 2023 թվականի հոկտեմբերի 26-ին Մարտունու ռազմական ոստիկանության տարածքային բաժանմունքի պետ ԵԱՆ վերջինիս կաշառք տված ՍՀ-ն եւ նրան օժանդակած ԳԳ-ն ձերբակալվել են։ ԵԱՆ-ին եւ ԳԳ-ին մեղադրանքներ են ներկայացվել համապատասխան հոդվածներով։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կոմիս միջնորդություն է ներկայացվել դատարան ԵԱՆ-ի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու համար, որը դատարանի կոմից բավարարվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Աշոցկի բաժնի ծառայողները հետախուզվողին հայտնաբերելու նպատակով համագործակցեցին ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հետ։ Բավրայի սահմանային անցակետում ձերբակալվեց եւ Աշոցկի բաժին տեղափոխվեց Գյումրիում հաշվառված 43-ամյա մի տղամարդ։ Դեպքը տեղի էր ունեցել 2013 թվականին Ռուսաստանի Դաշնության Կալուգայի մարզի Պապինո գյուղում, ազգությամբ հայերի միջև ցակած վեճի հետևանքով։ Լինելով բռնցքամարտիկ այն ժամանակ դեռևս 33-ամյա տղամարդն օգտագործել էր մասնագիտական հմտությունները, նաեւ մահակով հարվածել էր հասակակից Կարեն Վարդանյանի գլխին։ Ստացած վնասվածքներից Վարդանյանը մահացել էր։ Ռուսաստանի Դաշնության իրավապահները բացահայտել էին հանցագործությունը։ 43-ամյա տղամարդը ներգրավվել էր որպես մեղադրյալ, սակայն դատավարության ընթացքում նա դիմել էր փախուստի։ Այս տարվա փետրվարի 1-ին նրա նկատմամբ հայտարարվել էր միջազգային հետախուզում։ Խափանման միջոցը կալանք։ 43-ամյա հետախուզվողը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նրա հայտնաբերման մասին տեղեկացվել է հետախուզում նախաձեռնողը։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացած օպերատիվ տեղեկությունն իրացրին Արաբկիրի գործընկերների հետ։ Հոկտեմբերի 4-ին ժամը 20:15-ին թմրամիջոց ապօրինի ձեռք բերելու, պայելու եւ իրացնելու կասկածանքով Մայրաքաղաքի Մամիկոնյանց եւ Տիգրանյան փողոցների խաչմերուկում ձերբակալվեցին Երևանի բնակիչ 30, 32 ու 35 տարեկան 3 տղամարդ եւ վերջինիս Վարաս Նիսանով հանդերձ տեղափոխվեցին Արաբկիրի բաժին։ Անձնական խուզարկությամբ 33-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվեց մեթամֆետամին ու մարիխուանա, նաև ծալովի դանակ, իսկ 30-ամյա երիտասարդի մոտ միայն մեթամֆետամին։ Երեքն էլ կազմված փաստաթղթերով ներկայացվեցին Արաբկիրի քնչական բաժին, որտեղ էլ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Վարույթի շրջանակներում շարունակվեցին համատեղ միջոցառումները թմրամիջոցների ձեռքմերման աղբյուրը պարզելու ուղղությամբ։ Հոկտեմբերի 25-ին ժամը 10:30-ին Մայրաքաղաքի Պարեկների աջակցությամբ աշտարակի խճողում կանգնեցվեց Chevrolet Magnis-ի մի մեքենա։ Թմրանյութ ապօրինի ձեռք բերելու, պահելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալվեցին եւ մեքենայով հանդերձ Արաբկիրի բաժին տեղափոխվեցին Կոտայքի մարզի Խասախ գյուղի բնակիչ 34 եւ 32 տարեկան եղբայրներ։ Ավագ եղբոր անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մարիխուանայի նման ողզանգվածով երկու փաթեթ։ Նույն օրը դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց նաեւ Խասախ գյուղի նրա առանձնատանը։ Հայտնաբերվեց մոտ 30 գրամ մարիխուանա, 3.67 գրամ մեթամֆետամին, նաեւ ինքնաձիգի երկու փամփուշտ։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Քննությանը հայտնի վերջին հազանգը հոկտեմբերի 3-ին էր։ Այդ օրը 18-ամյա մի քաղաքացի ոստիկանության Արաբկիրի բաժնում տվեց հաղորդում սեպտեմբերի 27-ին տեղի ունեցած խարդախության վերաբերյալ։ Խարդախության մեխանիզմն առաջին անգամ չէր օգտագործվում։ Ուժած երիտասարդի զանգարած անձը ներկայացել էր Կարեն Անունով, ով պայմանավորվել էր նրա հետ, որպեսզի հանդիպեն ազատության պողոտայում բջջային հեռախոսը գնելու նպատակով։ Հանդիպել են, ուժած քաղաքացին Կարենին հայտնել է իր բանկային քարտի տվյալները, այնուհետև նա զանգահարել է իր ընկերոջը, որպեսզի նշված բանկային քարտին ուղարկի գումարը, և խնդրել է, որպեսզի անդորագրի նկարը ուղարկի նրան ապացույց ունենալու նպատակով։ Հաշված րոպեներ անց անդորագրի նկարը ստանալուց հետո Կարենը ցույց է տալիս նկարած ուժած քաղաքացուն, վերցնելով բջջային հեռախոսը հեռանում։ Երիտասարդը միայն որոշ ժամանակ անց գումարն այդպես էլ չստանալով հասկացել էր, որ անդորագիրը կեղծ է։ Նախաձեռնվեց քրեական վարույթ եւ Արաբկիրի քրեական հետախույզներն անցան գործի։ Խարդախության նման մի դեպք էլ տեղի էր ունեցել սեպտեմբերի 21-ին։ Այս անգամ տուժածը 24-ամյա մի երիտասարդ էր։ Նրանից էլ նույն կերպ կեղծ անդորագիր ցույց տալուց հետո խարդախությամբ հափշտակել էին բջջային հեռախոս։ Իսկ հուլիսի 10-ին կատարվածը քիչ այլ ընթացք էր ստացել։ Զանգահարել էին Կոշիկի սրան, ներկայացել մշտական գնորդ ու պատվիրել մեկ զույգ Կոշիկ, պայմանով որ առաքեն։ Խանութի
աշխատակիցը մեկնել էր պայմանավորված վայր, նույն ազատության պողոտա։ Խարդախության մեխանիզմը սակայն չէր աշխատել։ Առաքողը հանդիպել էր երկու հոգու, բայց առաքել հասկացել էր, որ ինչ-որ բան այն չէ։ Եվ այնուամենայնիվ երկու հոգին առաքիչից բացահայտ հափշտակել էին կոշիկներն ու դիմել փախուստի։ Այլ կերպ ասած, խարդախությունը դարձել էր կողոպուտ։ Արաբկիրի քրեական հետախույզները համադրեցին այս բոլոր դեպքերի հանգամանքները, նաև ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Առաջ քաշած վարկածը, որ բոլոր հանցագործություններին մասնակից է նույն անձը, հաստատվեց։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ խարդախությունները եւ կողոպուտը կատարել է Գեղարքունիքի մարզի Մարտունի համայնքում հաշվառված 28-ամյա մի տղամարդ։ Հաշվառված էր, սակայն չէր բնակվում այդ հասցեում։ Նրա փնտրտուքը տևեց մինչև հոկտեմբերի 21-ը։ Այդ օրը նա հայտնաբերվեց մայրաքաղաքի Գարեգին Նժդեի փողոցում, ձերբակալվեց եւ ներկայացվեց Հարավգիրի վարչական շրջանի քնչական բաժին, որտեղ էլ տվեց խոստովանական ցուցմունք։ Ձեռնարկվում են միջոցառումներ բացահայտումն ամբողջացնելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Իդեպ բացառված չէ, որ նման խարդախությունների ստուժել են նաեւ այլ անձինք, որոնք կարող են դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Հոկտեմբերի 24-ին Գեղարքունիքի պարեկները Գավառի ազատության փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են Նորատուս գյուղի 20-ամյա մի բնակչի վարած ՎԱԶ-21-213 մակնիշի ավտոմեքենան։ Բարդը թմրանյութ պայլու է օգտագործելու կասկածանքով տեղափոխվել է ոստիկանության Գավառի բաժին։ Ճանապարհին երիտասարդը փորձել է պարեկներից ինչ-որ բան թաքցնել, սակայն չի կարողացել։ Պարեկների պահանջով նա ներկայացրել է թղթե փաթեթը, որի մեջ մարիխուանայի նմանվող զանգված կար։ Նորատուսցին հայտնել է, որ փաթեթի պարունակությունը թմրանյութ է, պատրաստված վայրաշ բույսերից։ Երիտասարդը եւ դեպքի արդիվ մասնավորապես թղթերը ներկայացվել են Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի բաժնի ամենքային ոստիկանության ծառայողները ապօրինի ձեռքբերված փայտանյութի վերաբերյալ տեղեկությունները ստացել էին հոկտեմբերի 10-ին։ Երասխան գյուղի տարածքում ստուգման նպատակով կանգնեցվել է Գանձաքար գյուղի 35-ամյա բնակչի վարած Զիլ Մագնիշի ավտոմեքենան, որը բեռնված էր փայտանյութով։ Վարորդը ոստիկաններին ներկայացրել է փայտանյութի օրինականությունը հաստատող փաստաթուղթ։ Պարզվել է, որ վերջի համապատասխանում ներկայացված փաստաթղթում առկա գրառմանը։ Ակնհայտ երևացել է, որ նշված 8 խորանարդ մետր փայտանյութի փոխարեն մեքենան բեռնված է մոտ 12 խորանարդ մետր ճարենո կոչխերով։ Արմավիրի համայնքային ոստիկաններն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Նորապատ գյուղում կայանված է ԳԱԶ-3302 մակտիշի մի ավտոմեքենա, որը բեռնված է ապօրինի ձեռքբերված կոչխերով։ Տեղեկությունները հաստատվեցին հոկտեմբերի 17-ին, մեքենային է մոտեցել ոստիկանը եւ փայտանյութի օրինականության վերաբերյալ փաստաթուղթ պահանջել։ Իջևանցի 57-ամյա վարորդը ոստիկանին է ներկայացրել ապրանքի մատակարարման հարկային հաշվի փաստաթուղթ, որտեղ գրված է, սակայն չէր համապատասխանում մեքենայի բեռի պարունակությանը։ Ներկայացված փաստաթղթում 3 խորանարդ մետր բոխի ծառատեսակի փոխարեն հաճարենու կոչղեր էին։ Բեռնատարը տեղափոխվել է ոստիկանության Արմավիրի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական կոմիտե։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 23-ին ժամը 23:55-ին հիվանդանոցից ոստիկանության Գորիսի բաժին հաղորդում է ստացվել, որ որովայնի առաջնային պատի հրազենային գնդակային թափանցող վիրավորում ախտորոշման բուժօգնության է տեղափոխվել Կապան քաղաքի 38-ամյա մի բնակիչ։ Ռոպեներ անց հիվանդանոցից հաջորդ տաղազանգն է ստացվել վերին վերշույթների հրազենային գնդակային շոշափող վիրավորում ախտորոշմամբ բուժօգնության է տեղափոխվել 40-ամյա տղամարդ, դարձյալ Կապանի բնակիչ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հոկտեմբերի 23-ի ժամը 23:30-ից ունի սահմաններում Սյունիքի մարզի Տաթև համայնքի վարչական տարածքում հիվանդանոց տեղափոխվածները հանդիպել են 40-ամյա տղամարդու ծանոթին։ Հենց նա էլ իր մոտ ապոյնի պահվող հրազենով դեռևս չպարզված պատճառով կրակել է Կապանցի տղամարդկանց Honda CR-V մակնիշի մեքենայի ուղությամբ, ինչի հետևանքով նրանք ստացել են մարմնական վնասվածքներ։ Գորիսի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Սյունիքի մարզային վարչության, Գորիսի բաժնի եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է հրազենային վնասվածքներ պատճառողի ինքնությունը։ Հետագա միջոցառումների եւ բացատրական աշխատանքի արդյունքում նրա հալիձորցի մտերիմը ոստիկանության Գորիսի բաժինը ներկայացրել AKS-74U տիպի ինքնաձիգ եւ հայտնել, որ նշված ինքնաձիգով է կրակոցն արձակվել։ Ժամը 4:42-ին 32-ամյա տղամարդը ինքնակամ ներկայացել է ոստիկանության Գորիսի բաժին եւ խոստովանել կատարածը։ Նա ձերբակալվել եւ կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է Գորիսի քնչական բաժին։ 32-ամյա տղամարդը կալանավորվել է, նախաքննությունը շարունակվում է։
Վաղաշապատի համայնքային ոստիկանները հոկտեմբերի 23-ին տեղեկություն էին ստացել, որ Պտխոն գյուղի բնակիչ 47-ամյա մի տղամարդ իր բնակության վայրում ունի փափուկ կայքի արտադրամաս։ Ըստ տեղեկության տղամարդը ճուներ նշված գործունեության համար համապատասխան փաստաթղթեր։ Տեղեկությունը ստուգելու նպատակով նույն օրը ոստիկանները Պտխոնքում էին։ 47-ամյա տանտերը իրավապահներին ներս հրավիրեց, որտեղ բակի ակնհայ տեսանելի վայրում կար մի քանի տեսակ փափուկ կայք, իսկ տեղեկությունը, որ արտադրամասը կա, բայց համապատասխան փաստաթղթեր առկա չեն հաստատվեց։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։